Ընտանիք չկա Հայաստանում, որ Ռուսաստանի հետ կապ չունենա։ Ընդեղից է գալի մեր հիմնական աշխատավարձը, որով կարողանում ենք մեր ընտանիքի գոյությունը մի քիչ բարելավենք։ Փետրվարի 27-28-ի դրությամբ փոխանակման կետերում ռուսական ռուբլին 5.5-ից իջավ, հասնելով մինչև 2.5 դրամի։ Վանաձորում բնակվող Հակոբյանների ընտանիքում արդեն խուճապ է, քանի որ եկամտի հիմնական աղբյուրը Ռուսաստանից են ստանում, իսկ ռուբլու փոխարժեքը կտրուկ նվազել է։ Նրանց ընտանիքը եզակիների չէ, բազմաթիվ ընտանիքների եկամտի աղբյուրը արտագնա աշխատանքից է գոյանում։ Ժողովուրդը տխուր վիճակում, ամսավերջ կոմունալներն էլ չեն կարող մուծեն։ Ես էլ եմ գնացող եկել։ Մի մտածում եմ, գնամ թե չգնամ։ Ասենք շատ եկամուտ ընդերից է գալիս ու հնի սենց սա ժողովուրդը կարելի ասել փաստի առաջ կան ունեցին։ Բոլորս էլ դեմ ենք Ռուսաստանից։ Ցեղի գինա դարել, փող չկա։ Փոխանակման կետերում նշում են, որ ռուբլու անկմանը զուգընթաց վերջին մի քանի օրերի ընթացքում պահանջարկն ավելի է մեծացել, իսկ ռուբլու մուտքերը նվազել են մոտ 70%-ով։ Ովքեր որ ռուսականով ընդերից ներկրել ու ինչ-որ ապրանքներ ունեն կամ վճարումներ ունեն, ցանկանում են արագ կատարեն այդ ամեն ինչը, պահանջարկը ավելի շատ է։ Տնտեսագետ Հրայր Պապոյանը ռուբլու կտրուկ անկման հիմնական պատճառը գտնում է տնտեսվարողների վարքագծի մեջ։ Ֆինանսական շուկայի մասնակիցները ուղղակի երեկվա իրենց վարքագիծը թույլ էր տալիս ենթադրել, որ նրանք ուղղակի հրաժարվում են ռուբլով գործարքներ կատարելուց։ Ռուբլու գնման գնի և վաճառքի գնի տարբերությունը այդ մարժան շատ դեպքերում ավելի բարձր էր, քան նրա գնման գինը, որը ենթադրում է, որ ռացիոնալ վարքագիծ չի կարող լինել։ Եվ եթե Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառումը լինի երկարաժամկետ, ապա Հայաստանի տնտեսության զարգացման ռազմավարությունը պետք է արմատապես փոխվի։ Մենք պետք է ռազմավարություն մեր համար մշակենք, թե ինչ ենք անելու նոր ձևավորված աշխարհում լրացուցիչ մրցակցային առավելություններ ստանալու համար։ Ըստ տնտեսագետի, այս ճգնաժամը Հայաստանի համար նոր հնարավորություններ է բացում, որի ճիշտ և ժամանակին օգտվելու դեպքում տնտեսությունը կզարգանա։ Ռուսաստանը և Եվրոպական միությունն ու արևմտյան աշխարհը կտրվում են իրարից, փակվում է նույն այն երկաթե վարակույրը, որը բացվել է 91 թվականին, 90 թվականին, բայց փակվում է ունենալով որոշակի սողանցքներ, պատուհաններ, լուսամուտներ։ Այդ լուսամուտներից մեկը կարա հանդիսանա Հայաստանի Հանրապետությունը։ Ցանկացած ճգնաժամ դա նաև հնարավորություն է, պետք չի միայն այդպես վատ սպեկտրից նայել։ Կարծում եմ, յուրաքանչյուր ճգնաժամ նաև մեծ հնարավորություններ կարաբերի կոնկրետ Հայաստանի համար, ես այդ հնարավորությունները տեսնում եմ։ Իսկ թե ինչ է սպասվում մոտ ապագայում, դեռևս անհայտ է, ամեն ինչ կախված է պատերազմի ավարտից։ Կհորդորեն բոլորին խուճապի չմատնել, քանի որ հենց խուճապն է ազդում փոխարժեքների վրա, այսինքն մեծ ծավալով վաճառելն ու առնելը կարող է ազդել շուկայի վրա։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+